Պան վարչապետ, ես կխնդրեի, որպեսզի դուք արձագանքի ժամանակ խոսեք նաև վերաբրենդավորումից եւ արդյոք նկարագրեք, թե այս գործընթացում դուք պետական խորհրդանիշների փոփոխություն տեսնում եք, թե չէ, որովհետեւ այդ տեսանյութում դուք խոսեցիք նաև վերաբրենդավորման կարևորության մասին, որը հանրության մոտ որոշ հարցեր առաջացրեց այն ամենայն։ Շնորհակալ։ Դե գիտեք, վերաբրենդավորումը ասելով ես այն չորրորդը նկատի ունեի, որովհետեւ գիտեք, մենք հիմա ասում ենք երրորդ հանրապետությունում, հանրապետություն նկատի ունենալով խորհրդային հայկական ԽՍՀ-ն, երկրորդ հանրապետություն եւ առաջին հանրապետությունը, ակնհայտորեն առաջին հանրապետություն, մնացած ամեն ինչը, ես եթե անկեղծ ասեմ, մենք կառավարությունը եւ կառավարող քաղաքական ուժը չունի փաթեթ սեղանին դնելու, ասի, որ մենք ես ենք առաջարկում, եւ դա ված չի, դա ընդհակառակը լավ է, որովհետեւ կարծում եմ, որ նախ հանրության մեջ պետք է տեղի ունենա քննարկում, թե ես ինչի մասին է, ինչի համար է, ինչ է, որովհետեւ դրա հետ էլ կապված շատ մեծ քննարկումներ, նույնիսկ շփոթություններ կա, բայց ես կարևոր եմ համարում, որ նախ խոսակցությունը տեղի ունենա, ըմբռնում ձևավորվի, որ դա կարևոր է եւ դա պետք է անել, հետո նոր անցնել կոնկրետ բովանդակությանը, եւ ես ընդամենը կարող եմ հետեւյալ ասել, ինչը նաեւ ասել եմ, որովհետեւ ավանդույթ կա, որ փորձ է արվում սահմանադրություններով հարմարեցնել կամ գործող կառավարությանը, կամ գործող կառավարության գործող ղեկավարին, կամ գործող կառավարող թիմին մեր մտադրությունները այդպիսին չեն և չեն կարող լինել, որովհետև դրա անհրաժեշտությունը ուղղակի չկա։ Շնորհակալություն։ Ու հետագա պարզ էր շատ կարճ հարց պատասխանը, պարզ էր, որ շատ մակերեսային պատասխանեցի, բայց համոզված եմ 44 արդեն հարցերի մեջ անպայման կհնչեն, առիթ կունենամ կանդրադառնալու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։